Ողջույն։ Պատմելու եմ Իսրայելի երկաթե գմբեթի եւ այլ հակաօթային պաշտպանության միջոցների մասին։ Փորձելու ենք հասկանալ, թե ինչպես Իսրայելին հաջողվեց արդյունավետորեն հետ մղել Իրանի հրթիռային հարձակումը։ Իսրայելը սեպտեմբերի 23-ից ավիահարվածներ է հասցնում Լիբանանին, իսկ հոկտեմբերի 1-ին հայտարարել է այնտեղ ցամաքային գործողություն սկսելու մասին։ Ըստ Լիբանանի կառավարության, իսրայելական հարվածներից վերջին 1 տարվա ընթացքում Լիբանանում գրեթե 1900 մարդ է զոհվել, ավելի քան 9000-ը վիրավորվել, նրանց մեծ մասը վերջին 2 շաբաթվա ընթացքում։ Իսրայելի Լիբանան ներխուժումից հետո Իրանը հոկտեմբերի 1-ին հրթիռային գրոհ սկսեց Իսրայելի ուղղությամբ, արձակելով ըստ իրանական կողմի 400 հրթիռ։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարել է, որ Իրանը սկսել է հարձակումն Իսրայելի ուղղությամբ ի պատասխան Հզբոլահի գլխավոր քարտուղարի, Համասի քաղբյուրոյի ղեկավարի եւ Դոխսի ուժերի հրամանատարի մահվան։ Իսրայելի բանակը հայտնել է, որ հոկտեմբերի 1-ի երեկոյան Իրանը մոտ 180 հրթիռ է արձակել Իսրայելի ուղղությամբ, բայց դրանցից գրեթե բոլորը անօգուտ։ Իսրայելի հակաօթային պաշտպանության տարբեր համակարգերը որսացել են հրթիռների մեծ մասը, իսկ մի մասը ոչնչացրել արևմտյան երկրների զինված ուժերը, ինչպես պնդում են իսրայելցիները։ Ինչպիսի հակաօթային պաշտպանության միջոցներ ունի Իսրայելը եւ ինչպես է նրա բանակին հաջողվում արդյունավետ դիմադրել հրթիռային հարձակումներին։ Նախ սկսենք նրանից, թե ինչպես Իսրայելը հետ մղեց հարձակումը հոկտեմբերի 1-ին։ Իսրայելի անվտանգության ուժերի աշխատակիցները հայտնել են, որ հրթիռների մեծ մասը խոցվել է Իսրայելի հակաօթային պաշտպանության համակարգերով։ Բացի այդ, հարձակման հետ մղմանը մասնակցել են նաև արևմտյան երկրներ դաշնակիցները։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հրամայել է տարածաշրջանում գտնվող ամերիկյան զինված ուժերին օգնել Իսրայելի պաշտպանությանը։ Ավելի ուշ Պենտագոնի պաշտոնական ներկայացուցիչը հաստատել է, որ ԱՄՆ ռազմածովային ուժերն արձակել են մոտ 10 հրթիռ Իրանից Իսրայելի ուղղությամբ արձակված հրթիռները որսալու համար։ BBC-ն նույնպես հաստատել է տեսագրությունների իսկությունը, որտեղ հրթիռ որսիչները երևում են Հորդանանի մայրաքաղաք Աննանի երկնքում։ Հորդանանի զինված ուժերը մասնակցել են նաև այս տարվա ապրիլին Իրանի կողմից Իսրայելի վրա հրթիռային նախորդ հարձակման հետ մղմանը։ Հոկտեմբերի 1-ին Իրանի հրթիռներն օգնել են խոցել նաև Մեծ Բրիտանիայի ռազմաօթային ուժերի կործանիչները, ինչպես եղել էր նաև ապրիլյան հարձակման ժամանակ։ Իսրայելի զինված ուժերը հայտարարել են, որ Իրանի հարվածների արդյունքում երկրում ոչ ոք լուրջ վնասվածք չի ստացել, իսկ տեղական բժիշկները հայտնել են միայն 2 իսրայելցիների մասին, որոնք ստացել են թեթև բեկորային վնասվածքներ։ Միակ հաստատված զոհը դարձել է Հորդանան գետի արևմտյան ափի օկուպացված տարածքում գտնվող Երիխոն քաղաքի պաղեստինցի բնակիչը, որը մահացել է խոցված հրթիռի բեկորների ընկնելու հետևանքով։ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը, սակայն, պնդում է, որ հրթիռների 90%-ը հասել են իրենց նպատակներին և հարվածի ժամանակ առաջին անգամ օգտագործվել են գերձայնային հրթիռներ, սակայն ոչ պաշտոնական տվյալներով, հարվածների հետևանքով կարող էին տուժել որոշ ռազմական բազաներ, հասարակական նշանակության վայրեր, այդ թվում և դպրոցներ։ Ինչ է իրենից ենթադրում Իսրայելի երկնքի պաշտպանության համակարգը։ Իսրայելի հակահրթիռային պաշտպանության համակարգը բաղկացած է մի քանի մակարդակներից, որոնցից յուրաքանչյուրը նախատեսված է տարբեր բարձրություններում և հեռավորություններում մոտեցող հրթիռները որսալու համար։ Երկաթե գմբեթը, Իսրայելի ամենահայտնի հակաօթային պաշտպանական համակարգը, նախատեսված է կարճ հեռահարության հրթիռների, ինչպես նաև արկերի որսման համար 4 կիլոմետրից 70 կիլոմետր հեռավորության վրա։ Այնուամենայնիվ հայտնի է, որ երկաթե գմբեթի որոշ բաղադրիչներ մասնակցել են ապրիլյան հրթիռային հարձակման հետ մղմանը, իսկ հոկտեմբերի 1-ի հիմնական աշխատանքը կատարել են Իսրայելի հակաօթային պաշտպանության այլ համակարգերը, մասնավորապես Իսրայելի և Միացյալ Նահանգների կողմից մշակված Դեյվիդ Սլինգ կոչվող համակարգը, որը նախատեսված է երկար հեռահարության հրթիռների, թևավոր հրթիռների և միջին ու երկար հեռահարության բալիստիկ հրթիռների ոչնչացման համար 300 կիլոմետր հեռավորության վրա։ Իսրայելը նաև ունի Arrow-2 և Arrow-3 համակարգերը, որոնք պաշտպանում են միջին և երկար հեռահարության բալիստիկ հրթիռներից մինչև 2400 կիլոմետր հեռավորության վրա։ Թռիչքի ընթացքում այդ հրթիռները դուրս են գալիս մոլորակի մթնոլորտից։
Ինչպես է աշխատում երկաթե գմբեթը։ Երկաթե գմբեթը դարձել է աշխարի ամենաշատ փորձարկված հակահրթիռային պաշտպանության համակարգը։ Դրա հուսալիությունը կանոնավոր կերպով ստուգվում է Համասի և Գազայի հատվացի այլ խմբավորումների կողմից, նաև Լիբանանյան Հզբոլահի կողմից։ Երկաթե գմբեթը տեղակայված է Իսրայելի ողջ տարածքում, դրանցից յուրաքանչյուրը բաղկացած է 3 կամ 4 արձակման կայանից, որոնցից ամեն մեկում կա 20 հրթիռ որսիչ։ Երկաթե գմբեթը հայտնաբերում և հետևում է մոտեցող հրթիռներին ռադարի միջոցով և հաշվարկում, թե որոնք կարող են ընկնել բնակավայրերի վրա։ Երկաթե գմբեթի որսիչներն արձակվում են այդ հրթիռների ուղղությամբ, իսկ մյուսներին թույլատրվում է ընկնել բաց տարածքում։ Իսրայելի պաշտպանության բանակը պնդում է, որ երկաթե գմբեթը ոչնչացնում է այն հրթիռների 90%-ը, որոնց այն հետևում է։ Համակարգը օգտագործում է թամիր հրթիռներ, որոնց արժեքը մոտ $50,000 է յուրաքանչյուրի համար։ Երկաթե գմբեթը մշակվել է 2006 թվականի ամառային պատերազմի արդյունքում Իսրայելի և Հզբոլահի միջև, երբ Հզբոլլան Իսրայելի ուղղությամբ արձակեց մոտ 4,000 հրթիռ, պատճառելով մեծ վնասներ ու սպանելով տասնյակ քաղաքացիներին։ Համակարգը մշակվել է իսրայելական Rafael Advanced Defense Systems և Israel Aerospace Industries ընկերությունների կողմից Ամերիկայի Միացյալ Նահանգների որոշ աջակցությամբ։ Այն տեղակայվել է 2011 թվականին և առաջին անգամ աշխատել նույն տարում, խոցելով Գազայի հատվածից արձակված հրթիռը։ 2023 թվականի հոկտեմբերից ի վեր երկաթե գմբեթի հրթիռները խոցել են հազարավոր հրթիռներ, որոնք արձակվել են Համասի և Գազայի այլ խմբավորումների, ինչպես նաև Հզբոլահի կողմից հարավային Լիբանանից։ Հիմա այն մասին, թե ինչ է Դեյվիդս Սլինգը, որը թարգմանաբար նշանակում է Դավիթի պարսատիկ։ Դեյվիդս Սլինգը, մահվան փայտիկը, ինչպես այն անվանում են հրեաները, կարող է խոցել հրթիռները մինչև 300 կիլոմետր հեռավորության վրա։ 2024 թվականի սեպտեմբերին այս համակարգի օգնությամբ խոցվեց Հզբոլահի կողմից Լիբանանից արձակված բալիստիկ հրթիռը։ Իսրայելի պաշտպանության բանակը պնդում է, որ այն Իրանյան արտադրության միջին հեռահարության բալիստիկ հրթիռ է, քադր 1 անվամբ, որը կարող է տեղափոխել 700-ից 1000 կիլոգրամ ծանրություն ունեցող մարտագլխիկ։ Ինչպես հայտնում է Հզբոլահը, հրթիռը արձակվել էր Թել Ավիվում Մոսադի շտաբի ուղությամբ։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտնել էր, որ քադր 1-ը շարժվում էր բնակելի հատվածի ուղությամբ։ Դեյվիդ Սլինգը նախատեսված է բալիստիկ հրթիռների ոչնչացման համար փոքր բարձրություններում։ Դեյվիդ Սլինգը համատեղ մշակվել է իսրայելական Rafael Advanced Defense Systems ընկերության և ամերիկյան Raytheon ընկերության կողմից։ Այն սկսել է շահագործվել 2017 թվականին։ Իսրայելը ունի նաև Stunner կոչվող հրթիռ որսիչներ, որոնք նախատեսված են բալիստիկ հրթիռների փոքր, միջին և երկար հեռահարությունների ոչնչացման համար փոքր բարձրություններում։ Ինչպես երկաթե գմբեթը, Stunner-ը նույնպես աշխատում է միայն այն հրթիռների դեմ, որոնք սպառնում են բնակավայրերին։ Դեյվիդ Սլինգը, ինչպես նաև երկաթե գմբեթը, կարող է խոցել ինքնաթիռներ, անօթաչու թռչող սարքեր ու թևավոր հրթիռներ։ Յուրաքանչյուր հրթիռ որսիչի արժեքը կազմում է մոտ $1,000,000. 2023 թվականի մայիսին Դեյվիդ Սլինգը օգտագործվել է իսլամական ջիհադ պաղեստինյան խմբավորման հարձակումը հետ մղելու համար, որը գործողություններ էր իրականացրել Գազայի հատվածում։ Այդ ժամանակվա ընթացքում արձակվել է ավելի քան 1,100 հրթիռ։ Իսրայելը պնդում է, որ խոցել է 96%-ն այն հրթիռների, որոնք սպառնում էին։ Ինչպես են աշխատում Arrow համակարգի հրթիռները։ Arrow 2 համակարգը նախատեսված է փոքր և միջին հեռահարության բալիստիկ հրթիռների ոչնչացման համար։ Դրանց թռիչքի ընթացքում երկրի մակերևույթից մոտ 50 կիլոմետր բարձրության վրա վերին մթնոլորտում։ Համակարգի ստեղծման աշխատանքները սկսվել են 1991 թվականին Պարսիսցոցի առաջին պատերազմի ժամանակ, երբ Իրաքը Իսրայելի վրա տասնյակ սկատ հրթիռներ արձակեց, որոնք խորհրդային արտադրության էին։ Խորհրդային միությունում հայտնի էին որպես P-17։ Համակարգը մարտական հերթապահության անցավ 2000 թվականին։ Arrow 2 ռադարն ունակ է հայտնաբերել հրթիռներ 500 կիլոմետր հեռավորության վրա և որսալ դրանք համեմատաբար փոքր հեռավորության վրա, մինչև 100 կիլոմետր։ Համալիրի հրթիռները թռչում են ձայնի արագությունը 9 անգամ գերազանցող արագությամբ և այն միաժամանակ կարող է խոցել մինչև 14 թիրախ։ Arrow 2-ն առաջին անգամ մարտական գործողության մեջ կիրառվել է 2017 թվականին, խոցելով սիրիական երկիր օդ դասի հրթիռ։
իսկ Arrow 3-ը առաջին անգամ տեղակայվել է 2017-ին ու նախատեսված է երկար հեռահարության բալիստիկ հրթիռների որսման համար, իրենց ուղեծրի վերին հատվածում, երկրի մթնոլորտից դուրս, նրա հեռահարությունը կազմում է 2400 կիլոմետր։ Այս համալիրն առաջին անգամ մարտական կիրառություն է ունեցել 2023 թվականին, երբ որսացել է բալիստիկ հրթիռ, որը Եմենի հուսիտներն արձակել էին Իսրայելի հարավում գտնվող Էյլատ ափամերձ քաղաքի վրա։ Arrow 3 համակարգը մշակվել է Իսրայելի պետական Israel Aerospace Industries ընկերության կողմից ամերիկյան Boeing-ի աջակցությամբ։ Իսրայելի հակահրթիռային պաշտպանության բոլոր համակարգերը կիրառվել են 2024 թվականի ապրիլին Իսրայելի դեմ Իրանից իրականացված զանգվածային հարձակումը հետմղելու համար։ Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի և Արաբական Միացյալ Էմիրությունների կործանիչների աջակցությամբ այդ ընթացքում խոցվել են 300 իրանական հրթիռներ և անօթաչու թռչող սարքեր։